ԵԱՀ կանդամ երկրների դեսպանների հետ հանդիպումը նախագահ Սերժ Սարգսյանի հրավերով է նպատակը առաջին ձեռքից տեղեկատվություն փոխանցելն ու ստեղծված իրավիճակին համարժեք լուծումներ գտնելու ճանապարհները քննարկելը։ Նախագահ մանրամասը ներկայացրել է այս օրերի իրադարձությունները, ադրբեջանական սադրանքը և այն, որ ադրբեջանական վայրագությունների զոհ են դարձել նաև խաղաղ բնակիչներ։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի ժամանակին ու արհեստավարժ գործողությունների շնորհիվ հնարավոր եղավ իրավիճակը վերցնել հսկողության տակ, ու նույնիսկ այն ժամանակ, երբ Ադրբեջանը հայտարարեց այսպես ասած միակողմանի հրադադարի մասին, նույն ժամանակահատվածում ԼՂՀ բնակավայրերի ուղղությամբ աշխատում էր նրանց հրետանին։ Հայաստանի Հանրապետությունը որպես 1994 թվականի զինադադարի համաձայնագրի կողմ շարունակելու է լիարժեքորեն կատարել Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության ապահովման իր պարտականությունները։ Ավելին, ես հրահանգել եմ արտաքին գործերի նախարարությանը աշխատել Լեռնային Ղարաբաղի հետ ռազմական փոխօգնության պայմանագիր կնքելու ուղղությամբ։ Եվ այստեղ պետք է նշեմ, որ մեկ անգամ չէ, որ ես հայտարարել եմ, որ եթե իրոք ռազմական գործողությունները շարունակվեն և ստանան լայնածավալ մասշտաբ, Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Մարտական գործողությունների հետագա սաստկացումը կարող է հանգեցնել անկանխատեսելի և անդառնալի հետևանքների ընդհուպ միջև լայնածավալ պատերազմի։ Ցավոք, երկար ժամանակ Հայաստանի կոչերին, ինչպես նաև Ադրբեջանի հարցը ռազմական ճանապարհով լուծելու հայտարարություններին միջազգային հանրությունը լուռ էր, ինչպես այսօր։ Երբ Ադրբեջանը վարկաբեկում էր ԵԱԿ-ի Մինսկի խմբի գործունեությունը և հրաժարվում վստահության ամրապնդման մեխանիզմներ ստեղծել, միջազգային հանրությունը կրկին լուռ էր, ու այսօր էլ լուռ է, երբ Ադրբեջանը կիրառում է իր տրամադրության տակ եղած գրեթե բոլոր զինատեսակները գնդակոծում խաղաղ բնակչությանը։ Նախագահը երեք ուղերձ է հղել դեսպաններին դրանք իրենց մայրաքաղաքներ փոխանցելու ակնկալիքով։ Ադրբեջանի արտգործնախարարության, ինչու՞ միայն արտգործնախարարության, Ադրբեջանի նախագահի խոսքից էլ էր դա երևում, և այլ պաշտոնական աղբյուրների կողմից հրապարակավ հայտարարվել է, որ ինչ որ նպատակներով, միգուցե իրենց համար հասկանալի, բայց մինչև օրս տեղի ունեցող գործընթացների մեջ որևէ կերպ չտեղավորվող պատճառներով, հենց Ադրբեջանն է նախահարձակ եղել։ Մենք տարածաշրջանային խաղաղությամբ մտահոգ բոլոր կողմերից ակնկալում ենք ռազմական գործողություններ սկսելու վերաբերյալ բացատրության հստակ պահանջ Բաքվից։ Հայաստանը և Լեռնային Ղարաբաղը կողմ են, որպեսզի դադարեցվեն ռազմական գործողությունները և խստորեն պահպանվի 1994 թվականի զինադադարի ռեժիմը, և որ հայկական և ադրբեջանական զորամիավորումները վերադառնան մինչև 2016 թվականի ապրիլի 1-ն իրենց զբաղեցրած դիրքերն ու զորանոցները։ Հայկական կողմը և դրա մասին քաջ տեղյակ են Մինսկի խմբի համանախագահները և այստեղ նստած այդ երկրները ներկայացնող դեսպանները, երբեք չի հրաժարվել հակամարտության կարգավորման ուղղված տրամաբանական փոխզիջումներից, բայց դրանց մասին իմաստ ունի խոսել միայն այն ժամանակ, երբ կլուծվի հակամարտության բուն պատճառը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կազատվի կրկին գաղութացվելու վտանգից։ Ոչ ոք չի կարող պարտադրել մի ժողովրդի ապրել այնպիսի պետության կազմում, որը չի արտացոլում այդ ժողովրդի իղձերն ու արժեքները։ Երրորդ, որպես ԵԱԿ անդամ երկիր, Հայաստանն անհրաժեշտ է համարում կոչ անել ԵԱԿ-ը բոլոր անդամ երկրներին լինել սկզբունքային իրենց դիրքորոշումներում, եթե առկա է կամք և ցանկություն շտկել իրավիճակը, ապա հարկավոր է գործունք քայլեր ձեռնարկել այդ ուղղությամբ և պարտադրել Ադրբեջանին հարգել 1994 թվականի զինադադարի ռեժիմը։
ԵԱՀԿ-ը մասնակից երկրներից Թուրքիան, որը հաճախ հիշեցնում է իր Մինսկի խմբի անդամակցության մասին, հանդես է գալիս տարածաշրջանում մեծ պատերազմ հրահրելու դիրքերից և բացահայտ քաջալերում է ադրբեջանական ղեկավարության արկածախնդիր քաղաքականությունը, ադրբեջանը պարծենում է իր իբրև հաղթանակով, իսկ Թուրքիան շնորհավորում է նրան։ Մինչ միջազգային հանրությունը դատապարտում է ուժի կիրառումը Լեռնային Ղարաբաղում, թեև միայն խոսքերով, Թուրքիան միակն է, որ աներկբա աջակցություն է ցուցաբերում ադրբեջանական արկածախնդրությանը, ասել է Սերժ Սարգսյանը։ Աննա Դավթյան, Երկիրն Այսօր։